Հայկական բարեգործական ընդհանուր միության սփյուռքատարած մասնաճյուղերի երիտասարդական ու սկաուտական գործունեության պատմության մեջ արդեն 5-րդ անգամ հայրենիքում կազմակերպվեց սկաուտական բանակում ճամբար։ Հայաստան սփյուռք հարաբերությունների գործնական արտահայտություն հանդիսացող ու սփյուռքահայ երիտասարդ ծերուններին հայրենիքին կապելու նպատակ հետապնդող բանակումին այս տարի մասնակցում են Թեհրանի, Լիբանանի, Սիրիայի, Արգենտինայի, Ուրուգվայի և այլ երկրների հայ երիտասարդներ։ Հայաստանում նրանց են միանում արդեն հայաստանաբնակ քույրերն ու եղբայրները։ Միասնության ու հայրենասիրության, մտերմության ու կարոտի ամենատարբեր դրսևորումներով բնության գրկում հայ երիտասարդները մեկտեղվում են, մեկ ազգ, մեկ ընտանիքի պես ապրում միմյանց ուրախություններով։ Ավանդույթին համաձայն այս տարի նույնպես ճամբարականները հանգրվանել են Թեժլեռան հովտում և կրկին ավանդույթը չխախտելով բանակում ճամբարի առաջին օրը վերածվեց իսկական տոնի, տոն, որը սպասված էր և տոն, որին երիտասարդները պատրաստվել էին շատ երկար։ Հայկական բարեգործական ընդհանուր միության պատասխանատուների ու բազմաթիվ հյուրերի ներկայությամբ ու մասնակցությամբ հուլիսի 15-ին տեղի ունեցավ Անդրանիկ սկաուտական ճամբարի բացման հանդիսավոր արարողությունը։ Ճամբարականները շրջան կազմեցին ու բացման խոսքով տրվեց ճամբարի մեկնարկը։ Շնորհակալ եմ քեզ հրաշալիությունը մաղթեմ և ինչպես սավ ամեն դարի սեր երդասարդ թեմ կերնորեն ասողերում վրա հայրին հողերում վրա գտեստեն։ Հաջողություն։ Բարի գալուստ Հայրենիք, բարի գալուստ Անդրանիկ սկաուտական ճամբար, սրանք այն խոսքերն են, որոնք աշխարհի տարբեր երկրներից ժամանած հայ երիտասարդները լսում են ոտք դնելով Հայաստան ու որոշ ժամանակ ապրելով Հայաստանում բացահայտում իրական հայրենիքը, որը դառնում է ավելի սիրելի։ Բացման խոսքում հայկական բարեգործական ընդհանուր միության պատասխանատուները սա ու նույնիսկ ավելին են խոստանում երիտասարդներին։ Բացման խոսքին հաջորդում է բանակումի խարույկը, որն իր ջերմությամբ ինչպես Հայաստանը իր շուրջն է հավաքում ներկաներին եւս մեկ անգամ ազդարարելով հայրենիքը ճանաչելուն ու բացահայտելուն ուղված Անդրանիկ սկաուտական ճամբարի մեկնարկը, որի շրջանակներում հայ երիտասարդները առաջիկա 14 օրերի ընթացքում մոտիկից կծանոթանան Հայաստանի տեսարժան վայրերին։ Սկաուտներից ոմանց համար սա հայրենիքի հետ առաջին լուրջ ծանոթությունն է, ոմանց համար էլ մեկ այցելությունը բավարար չի եղել։ Բոլորի համար ընդհանուրը մեկն է, կարոտի ուժն է նրանց հայրենիք բերել։ Գործ բոլոր այս բնակարանները, բոլոր մեր հայրենակիցները դուները մերն են, այդպես կսկանք, դեռ սա մի քիչ չափազանցություն է գգարձեն, ասենք, հերոստատի դողը, բայց այս իսկական սկացումն է, որ մենք ամեն անգամ կսկանք։ Շատ ավոր adventure-ի մեզ experience-մը մայր Հայաստանի մեջ, որ գնիանանք ամեն աշխարհի գոմեն և ուրախանանք իրար հետ։ Խարույկը այրվում է, միաժամանակ ընթանում է տոնական համերգը, արենուշները երգում են, տղաները ցուցադրում իրենց ֆիզիկական կարողությունները, հագեցած օրակարգի նախավերջին հատվածը համերգային է։ Երիտասարդները գործազուր շատ մեծ ծիրերով բերենք, հրավիրենք Հայաստան, որպեսի իրենք գավին մայր հողին հետ և իրենց մեջ հայկականությունը զորանա, որում միջոցավ մենք միրի բաշպանենք
մեր միությունը եւ ինքնությունը, որն է մեր միության սրբազան նպատակը։ Արդեն մայրամուտին, երբ խորհրդանշական խարույկը մալում էր, իսկ երիտասարդները ավարտել էին ելույթները, ժամանակն էր տոնել սկաուտական բանակում ճամբարի հնգամմիակը։ Ներկաները հույս են հայտնում, որ դեռ երկար տարիներ բազմաթիվ հայ երիտասարդներ կմիավորվեն հենց այս ճամբարի միջոցով։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։